Իշխանությունը կրկին գողացավ ընդդիմության առաջարկը ամենայն պատասխանատվությամբ հայտարարում է քաղաքագետ Հմայակով Անիսյանը։ Նա նկատի ունի սահմանադրական փոփոխություններ իրականացնելու իշխանությունների պատրաստակամությունը։ Սերժ Սարգսյանը այդ հարցում վարպետ է։ Շախմատի հարցում չի վարպետ։ Առաջերտին այդ շագանակները հանել կրակից, այդ հարցում ընդդիմության ձեռքերով։ Լինի դա Գեղամյան ընդդիմություն, լինի դա մեկ այլ ընդդիմություն, լինի դա Վազգեն Մանուկյան ընդդիմություն, լինի Շավարժ Քոչարյան ընդդիմություն, դաշնակցություն, բնականաբար հետո վարված ձեռքերի համար ընդդիմությունը պարգևատրվում է։ Պարոն Հովանիսյանը հիշեցնում է, որ սահմանադրական փոփոխությունների երկրի կառավարման ձևի փոխման պահանջ ներկայացրել է Հայազգային կոնգրեսն ու մյուս ընդդիմադիր ուժերը 2008 թվականի խորհրդարանի ընտրություններից հետո, որին կտրականապես դեմ էր իշխանությունը։ Հիմա Դավիթ Հարությունյանը հայտարարում է, որ իշխանությունը պատրաստ է գնալ սահմանադրական բարեփոխումների ճանապարհով։ Եվ այս խայծը ընդդիմությունը խելոք կուլատալու։ Քաղաքագետն ընդգծում է, որ իշխանությունը նույն կերպ վարվեց նաև 2005 թվականին, երբ Շաբարժ Քոչարյանը արդարություն դաշնքի անունից Եվրոպայի խորհրդում ներկայացնում էր ընդդիմության պահանջը, որին դեմ էր իշխանությունը։ Եվ հանրաքվեին դրվում է այն փոփոխությունների ըստեյության փաթեթը, որը առաջարկում էր ընդդիմությունը դեմս Շավարժ Քոչարյանի, որտեղ է հիմա Շավարժ Քոչարյանը արտգործ նախարարի տեղակալի պաշտոնում։ Հմայակ Հովանիսյանը կասկած չունի, որ այս պահին իշխանությունները մտածում են սահմանադրական փոփոխությունների առաջարկի հեղինակ որոշ ընդդիմադիրներին պարգևատրելու մասին։ Սա բերել է նրան, որ մեր քաղաքական դաշտը դարձել է մանիպուլյացիա։ Իսկ ինչու են այսօր իշխանությունները պատրաստ նախագահական կառավարման ձևից անցնել խորհրդանականի։ Հմայակ Հովանիսյանի համար հստակ է, Սերժ Սարգսյանը չի պատրաստվում լքել երկրի ղեկը նախագահի պաշտոնի երկրորդ ժամկետը լրանալուց հետո։ Պարոն Հովանիսյանի աչքից նաև չի վրիպել, որ այս ընթացքում Ռոբերտ Քոչարյանը ինքնագովազդով է զբաղվում, ցույց է տալիս իր ֆիզիկական ուժը։ Անիմաստ շտապում է ասել պարոն Հովանիսյանը։ Ըստ նրա, երկրի կառավարման համակարգը փոխելուց հետո Սերժ Սարգսյանը հանգիստ խղճով կարող է մերժել նրան, ասելով. «Միակ պաշտոնը վարչապետի աթոռն է և վերցնում եմ ինձ»։ Սահմանադրական փոփոխությունների մասին այսօր հայտարարել է այնքան էլ ազնիվ քայլ չի համարում նաև իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։ Սերժ Սարգսյանի նախագահության առաջի ժամկետում։ Հիմա բնականաբար բոլորի կարծիքով այս փոփոխությունները ենթադրում են նրա վարչապետ դառնալու եւ այդպիսով գործադիր իշխանություն ունենալու համար։ Որքան էլ իշխանությունների խաղի կանոնները հստակ չեն, Ավետիք Իշխանյանը կողմ է երկրի կառավարման խորհրդարանական ձևին։